Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք երեխաների բժշկական անվտանգության իրավունքի մասին։ Եվ մեր հյուրն է ԵՊԲՀ թիվ 1 մանկաբուժության ամբիոնի դասախոս, վստահություն առողջապահական հասարակական կազմակերպության նախագահ Սուսաննա Հարությունյանը։ Բարև ձեզ, Տիկին Հարությունյան։ Բարև ձեզ։ Տիկին Հարությունյան, այսօր համավարակի պայմաններում, երբ խոցելի խմբում են նաև երեխաները, կարևոր է անդրադառնալ երեխաների բժշկական անվտանգության հետ կապված հարցերին։ Մինչև բուն հարցին անդրադառնալը կցանկանայի նշել հետևյալը, որ երեխայի առողջության պահպանման իրավունքը ամրագրված է երեխաների իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հատվածում, որտեղ նշված է, որ յուրաքանչյուր երեխա ունի առողջության պահպանման եւ ամրապնդման իրավունք, պետական համապատասխան մարմիններն ապահովում են առողջապահական ծառայություններից երեխայի անվճար կամ արտոնյալ պայմաններով օգտվելու հնարավորությունը ամենամյա առողջապահական նպատակային ծրագրերի շրջանակներում։ Օրենքը ուղղակիորեն չի ամրագրում երեխայի բժշկական անվտանգության հասկացությունը, թե վերջինս բխում է մի շարք հոդվածների վերլուծությունից։ Արդյոք կարծում եք, որ երեխայի բժշկական անվտանգության ապահովման տեսանկյունից Հայաստանում դե յուրե կան բոլոր օրենսդրական եւ ինստիտուցիոնալ երաշխիքները։ Պարզապես միջև ձեզ խոսք տրամադրելը հիշեցնեմ ռադիոլսողներին 55-37 հեռախոսահամարով կարող եք զանգահարել մեզ եւ ուղղել ձեր հարցերը մեր այսօրվա քննարկվող թեմայի շուրջ եւ հիշեցնեմ երեխաների բժշկական անվտանգության իրավունքին է նվիրված մեր այսօրվա թողարկումը։ Խնդրեմ Տիկին Հարությունյան։ Շնորհակալություն։ Ինչպես նշեցիք, երեխաները անվճար բուժօգնության իրավունք ունեն եւ անվճար բուժօգնության իրավունքը բարեբախտաբար վերջերս դարձել է մինչև 18 տարեկանը, որը լուրջ առաջընթաց է։ Եվ այս ամբողջ ընթացքում երեխաների նախկինի 7-ի փոխարեն ներողություն եմ խնդրում։ 7-ի փոխարեն, այո, դարձել է 18 տարեկան եւ որպես կլինիկայում աշխատող բժիշկ ես պետք է ասեմ, որ դա շատ լավ է, որովհետեւ այլևս մեր մոտ չեն գալիս շատ ծանր հիվանդություններով 7 տարեկանից մեծ երեխաներ եւ չեն վճարում բուժում ստանալու համար։ Նրանք գալիս են այն դեպքում, երբ նրանք մեր կարիքը զգում են, ոչ երբ որ արդեն ստիպված են լինում, ինչպես ժողովրդի մոտ է ասվում, դանակը հասնում է ոսկորին այդ պայմաններում, եւ իհարկե առողջ երեխայի բուժհսկողության ծավալները նույնպես ամրագրված է օրենքով եւ դա ենթադրում է իր մեջ նաեւ անվտանգության վերաբերյալ երեխաներին խորհրդատվության տրամադրում, այսինքն ծնողների խորհրդատվության տրամադրում։ Նախկինում իհարկե տարիներ առաջ, երբ ես նոր սկսեցի իմ աշխատանքային գործունեությունը, նման բան իհարկե չկար եւ խոսք անգամ չկար։ Ես հիշում եմ, որ ցավոք մի երեխա իմ աշխատանքի հենց մի քանի օր աշխատանքի անցնելուց հետո մահացել էր, որովհետեւ խմել էր տատիկի դեղերը եւ այն ժամանակ տատիկը էր այո, ճնշում իջեցնող դեղեր էր եւ ամբողջը խմել էր եւ ցավոք այդ 1 տարեկան երեխա էր, շատ առողջ լավ բալիկ, շատ սպասված եւ նա մահացավ եւ մենք տատիկը անդադ բուժաշխատողներին էր մեղադրում։ Ես անկեղծ ասած մտածում եմ, որ բուժաշխատողները ոչ մի մեղավորություն չունեն, որովհետեւ նա է դրել։ Հիմա ես իհարկե հասկանում եմ, որ ոչ իհարկե անձամբ բուժաշխատողները, այլ բուժ համակարգը ուներ իր մեղավորությունը, որովհետև երեխաների անվտանգության, այո, տատիկը պետք է զգուշացված լիներ, ծնողները պետք է զգուշացված լինեին անվտանգության կանոններին։ Հիմա իհարկե առողջ երեխայի բուժհսկողության սահմաններում յուրաքանչյուր տարիքային խմբի երեխայի ծնողին տրվում է խորհրդատվություն այն մասին, թե ինչպես պետք է երեխային անվտանգ պահել։ Երեխայի անվտանգությունը դարձյալ դա ծնողների պարտականությունն է, նրանց շատ կարևոր պարտականությունն է, իհարկե նրանք կարիք ունեն այս բանում խորհրդատվության, որպեսզի իրականում կարողանան անվտանգությունը լիարժեք պահպանել։ Շատ բարի, հարգելի ռադիոլսողներ, կարծում եմ մեծամասնությունը ծնողներ են երևի թե մեզ լսողների, խնդրում եմ ուշադիր եղեք, հիմա այս հաղորդումը ձեզ համար այնքան կարևոր է, որ որպես ծնող, այո, ձեր զգոնության կոչ ենք անում, որ ուշադիր լինեք, թե փոքրահասակ, երեխաների, մանկահասակ երեխաների, թե այսպես անցումային տարիքում գտնվող, որտեղ յուրաքանչյուր տարիք կարծես թե իր ուշադրության անելու այսպես նշանները ունի, բայց շարունակելով մեր զրույցը, երբ խոսում ենք բժշկական
բժշկական անվտանգության մասին, հարկ է նշել, որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում խիստ մտահոգիչ է երեխաների վնասվածքների խնդիրը, որտեղ նաև ուղղակիորեն կապված է, հա, մեր նախորդ հարցում բարձրացված հարցը։ Ըստ Միացյալ Ազգերի կազմակերպության մանկական հիմնադրամի 2008 թվականի մանկական վնասվածքների կանխարգելման համաշխարհային հաշվետվության երեխաների եւ դեռահասների շրջանում տարբեր պատճառներից առաջացած վնասվածքների վերաբերյալ գրանցվել են հետեւյալ տվյալները. յուրաքանչյուր տարի մինչև 18 տարեկան գրեթե 830,000 երեխա մահանում է ոչ կանխամտածված վնասվածքների հետևանքով։ Կարող ենք ասել, որ վերոնշյալը բնորոշ է բոլոր տարիքներին, թե յուրաքանչյուր տարիք պարունակում է իր բնորոշ ռիսկերը եւ վտանգները, ինչպես նաեւ ելնելով այդ սեռային հատկանիշից, քանի որ տղաները ավելի ակտիվ են համարվում, կարող ենք ասել, որ վերջիններս ավելի շատ են ենթարկվում վնասվածքների։ Ըստ տարիքի հարցիությունը, ըստ տարիքի եւ ըստ սեռի։ Դուք շատ ճիշտ նշեցիք, առողջապահության համաշխարհային կազմակերպությունները նույնպես նմանատիպ թվեր են տալիս, բայց ես կուզենայի ուղղակի անդրադառնալ նաև հայաստանյան թվերին։ 1 տարեկանից մեծ երեխաների շրջանում մանկական մահացության կազմում առաջինը դրանք վնասվածքներն են, պատահարներն են տարբեր եւ դրանց հետևանքով առաջացած մահերն են։ Իհարկե, երբ որ ասում ենք վնասվածք, երբ որ ասում ենք պատահար, թվում է թե դրանք պատահականություններ են, բայց դրանք լիովին կանխատեսելի եւ կանխարգելելի են, այսինքն այս մահերը, որոնք տեղի են ունենում վնասվածքների հետևանքով, դրանք կանխարգելելի մահեր են եւ մենք պետք է ամեն ջանք գործադրենք ծնողների հետ համատեղ, որպեսզի մենք կարողանանք կանխարգելել այդ մահերը։ Եթե մինչև 1 տարեկան դրանք ավելի քիչ տոկոս են կազմում, ապա 1 տարեկանից հետո գրեթե բոլոր տարիքային խմբերում մահացության կազմում 40%-ից ավել մահերը դրանք վնասվածքների, պատահարների հետևանքով առաջացած մահերն են։ Իհարկե տարբեր տարիքային խմբում տարբեր բաներն են այդ մահացության պատճառ դառնում։ Օրինակ 0-ից 1 տարեկան երեխաների մոտ քնի կանոնների խախտումները կարող են պատճառ դառնալ մանկական հանկարծամահության, մանկական հանկարծամահության եւ այլն, բայց դա քիչ տոկոս է կազմում ավելի, համեմատած, ասենք 1 տարեկանից սկսած երեխաների մոտ շատ մեծ տոկոս են կազմում այրվածքները, թունավորումները, վայրընկնելը եւ այլն, եւ եթե վերցնում ենք, որ նրանք մահացության մեջ այսքան մեծ տոկոս ունեն, ապա պետք է նշենք, որ հիվանդության մեջ էլ նրանք շատ կարևոր դեր ունեն, այսինքն մեկ մահացող երեխային բաժին է ընկնում մի քանի երեխա, որոնք հետո ամբողջ կյանքում խեղված վիճակում են ապրում, որովհետև ստացել են տարբեր վնասվածքներ, որը կարող է բերել հաշմանդամության։ Այսինքն մեր երեխաների առողջության համար շատ կարևոր խնդիր է, որ մենք ծնողներին ուսուցանենք, սովորեցնենք, թե ինչպես երեխաներին անվտանգ պահել։ Կան կանոններ այդ առումով, հա, որ նախ պետք է միջավայրը անվտանգ դարձնել, մինչև 5 տարեկան երեխային անընդհատ պետք է հսկել, պետք է իմանալ տվյալ տարիքային խմբում, ինչպիսի ասենք վնասվածքներն են ավելի հաճախ լինում, եւ մենք ծնողներին միշտ խորհուրդ ենք տալի միջավայրը անվտանգ դարձնելու նպատակով գլուխ իջացնել երեխայի գլխի մակարդակին եւ այդտեղից նայել տարածքում ինչ վտանգավոր բաներ կան։ Հիշեցնենք նաեւ, որ այն դեպքերում, երբ որ անսովոր իրավիճակ է, ինչ որ դեպք է պատահել, կամ տխուր դեպք է պատահել, կամ թեկուզ ուրախ դեպք է, կամ ինչ որ բանով մտահոգ են ծնողները, իրենց տանը չեն գնում են թեկուզ հանգստյան տան, հա։ Այնտեղ քանի որ իրենք չգիտեն ինչպիսի վտանգներ կան, երեխաների ուրեմն վնասվածքների հավանականությունը ավելի մեծանում է, հոգսաշատ, այսպիսի պահերին ավելի շատ պետք է հսկել երեխաներին, որպեսզի ապահովենք նրանց անվտանգությունը։ Նշենք, որ կորոնավիրուսի համավարակի պայմաններում եղած երեխաների անվտանգությանը սպառնացող խնդիրները ավելանում են։ Այդ մասին մենք դեռ կխոսենք Տիկին Հարությունյան։ Հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ մեր հյուրն է այսօր Տիկին Սուսաննա Հարությունյանը, ով հանդիսանում է Երևանի Պետական բժշկական համալսարանի թիվ 1 մանկաբուժության ամբիոնի դասախոս, վստահություն առողջապահական հասարակական կազմակերպության նախագահ։
Սուսանա Հարությունյանը կրկնեմ եւ 55-3702 հեռախոսահամարով հարգելի ռադիոլսողներ կարող եք զանգահարել մեզ, կապվել մեզ հետ եւ ուղղել ձեզ հետաքրքրող հարցերը, որովհետեւ դուք այսօր բացառիկ հնարավորություն ունեք ուղղելու ձեր հարցերը Հայաստանի լավագույն մասնագետներից մեկի Տիկին Սուսանա Հարությունյանին։ Տիկին Հարությունյան, որքան տեղյակ եմ 2017 թվականից Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ գործադրվել է երեխաների վնասվածքների համաճարակաբանական հսկողության համակարգ, երեխաների վնասվածքի յուրաքանչյուր դեպքի ժամանակ վնասվածքների առաջացման պատճառների բացահայտման եւ ռիսկի գնահատման նպատակով 2018 թվականից համակարգը գործադրվել է եւ կիսամյակային կտրվածքով արձանագրվել է երեխաների վնասվածքների 4610 դեպք, որից 1301-ը 28% դեպքերի պատահել է Երևանում։ Իհարկե, այսպես ցուցանիշներ կան, հարաբերական ցուցանիշը 100,000 երեխաների եւ դեռահասների կազմել է 489.7, իսկ 2018 թվականին արդեն ընդունվել է երեխաների վնասվածքների կանխարգելման ռազմավարությունը, որի նպատակն է ստեղծել երեխաների վնասվածքների դեմ պայքարի գործընթացը ապահովող կառավարման, համաճարակաբանական հսկողության տեղեկատվական համակարգեր եւ համալիր միջոցառումների արդյունքում նվազեցնել բնակչության շրջանում երեխաների վնասվածքների հիվանդացության բեռը եւ դրանց հետևանքով մահացությունը։ Ինչպիսին են ակնկալվող արդյունքները այս բոլոր միջոցառումների այդ գործող համակարգի ընդունված ռազմավարության արդյունքում։ Ինչպես արդեն նշեցինք, յուրաքանչյուր տարիքում շատ կարևոր է իմանալ, սպասել, կանխատեսել, թե ինչպիսի վնասվածքներ կարող են լինել, որպեսզի խորհրդատվություն տրամադրենք ծնողներին, որպեսզի նրանք էլ նման վնասվածքներից խուսափեն, ավելի անվտանգ պահեն երեխաներին։ Հիմա եթե մենք միջև այժմ հիմնվում էինք Առողջապահության համաշխարհային կազմակերպության UNICEF-ի եւ այլ միջազգային կառույցների ցուցանիշների վրա, ապա ունեինք մենք անվտանգության ուղեցույցները իհարկե, բայց դրանք այնքան էլ շատ չէին արտացոլում Հայաստանում տիրող իրավիճակը, որտեղ յուրաքանչյուր երկիր յուրօրինակ է եւ ամեն երկիր ունի իր վնասվածքների ավելի մեծ հավանականությունը, ես նույնիսկ կարող եմ ասել, եւ եթե մենք այս ուղեցույցները գրել ենք տարիներ առաջ, ապա այն ժամանակ վտանգները մի փոքր այլ էին, քան ասենք ներկայիս վտանգները, այսօրվա վտանգները, այսինքն մեր ուղեցույցները անընդհատ թարմացվելու կարիք ունեն, ներկայումս նույնպես թարմացվելու կարիք ունեն եւ այս ռեգիստրը, որը որ գրանցում է բոլոր վնասվածքները, դրանց հետևանքները, մահվան ելքերը եւ այլ, մեզ շատ կօգնի իրոք ավելի թարմացնել, լավացնել անվտանգության ուղեցույցները, որը որ իհարկե կնպաստի, որ ավելի նվազեն մեր վնասվածքները երեխաների շրջանում եւ իհարկե պետությունը այստեղ շատ մեծ դեր ունի անելու, դա պետության դերը ոչ միայն ապահովելն է, որ առաջնային բուժողակում ծնողները լավ տեղեկատվություն ստանան, այլև նաև վերահսկելն է, որպեսզի օրինակ երեխաների խաղալիքները, մահճակալները կամ շատ կենցաղային իրեր տանը օգտագործվող դրանք լինեն ավելի անվտանգ։ Այն բացառվեն որոշակի իրերի վաճառքը, որը երեխայի անվտանգությանը սպառնում է։ Օրինակ մեր ժամանակ շատ ավելի օգտագործվում էին քայլակները, հիմա շնորհիվ մեր պայքարի քայլակները, որոնք որ շատ վտանգավոր են իրականում, որովհետև երեխան կարող է քայլակից եւ վայր ընկնել գլխի վրա եւ եղել են այդպիսի մահացան դեպքեր եւ նա որ նա մեծ արագությամբ կարող է գալ եւ հարվածել ինչ որ մի բանի կամ ասենք կարող է հասանելի լինեն իր համար դարակներ, որ միջի առանց քայլակի հասանելի չէին լինի եւ այնտեղից նա կարող է թունավոր նյութեր վերցնել եւ այլ այս բոլոր վտանգներից ելնելով օրինակ մենք խորհուրդ չենք տալի ընդհանրապես քայլակներ օգտագործել։ Հիմա քայլակները շատ ավելի հազվադեպ են գնում եւ նրանց անվտանգությունն էլ այն ծնողների համար, որոնք ամեն դեպքում գնում են, ավելի ուրեմն անվտանգությունը բարելավվել է։ Կամ թեկուզ գազօջախները մենք նայենք շատ բաների անվտանգությունը բարելավվել է, շատ մեծ կարիք կա խաղալիքների անվտանգությունը բարելավելու, որովհետև շատ խաղալիքներ դեռևս լավ չեն սերտիֆիկացվում եւ կարող են երեխայի համար վտանգավոր լինել, պարունակել թունավոր ներկանյութեր կամ պայթուցիկ ինչ որ բաներ, որոնք որ երևի լսած կլինեք, բարբերաբար այդպիսի դեպքեր լինում են, երբ որ խաղալիքից երեխան վնասվածքներ է ստանում, լինեն տարիքային, իրոք որակյալ խաղալիքներ, որովհետև եթե խաղալիքները որակյալ են, դրանք երեխաների
լավ օգնականներն են, դրանք խաղը երեխայի աշխատանքն է եւ շատ կարեւոր է երեխայի զարգացման համար, բայց խաղալիքները նաեւ կարող են թշնամի լինել, այսինքն վնասվածքներ առաջացնել։ Նույնիսկ ալերգիաներ առաջացնել։ Իհարկե, լիովին համամիտ եմ, ես նույնիսկ անցյալ տարի Ժնևում այսպես վրաց գործընկերների կողմից հարց բարձրացվեց, որ այն խաղալիքները, որոնք անորակ են եւ նման երկրներ արտահանվում են օրինակ նույն Չինաստանից, կարող են նյութեր քիմիական բաղադրության պարունակել, որոնք որ արյան կազմն են բացասական իմաստով փոխվում եւ նման հետազոտություն կար եւ հնչեցվում էր, որ Հայաստանը նույնպես այդ վիճակում է։ Ինչպես է Վրաստանը։ Եթե պարունակում են, հա, խաղալիքները, ներկանյութերը, գիտեք, գունավոր ներկեր շատ հաճախ պարունակում են կապար, դա ինչպես կարող է ազդել արյան կազմի վրա, այնպես էլ շատ կարևոր է նրա ազդեցությունը երեխայի զարգացման համար։ Այսինքն նա յուրաքանչյուր օրգան համակարգի վրա ազդում է, բայց հատկապես կարող է ազդել երեխայի զարգացման վրա, առաջի ազդեցություններից մեկը դա է, եւ պետք է մենք շատ աչալուրջ հսկենք, թե ինչպիսի խաղալիքներ են ներմուծվում, թեկուզ նույն Չինաստանից, որովհետեւ Չինաստանը Ամերիկայի ստանդարտներին համաձայն շատ որակյալ խաղալիքներ է ուղարկում Միացյալ Նահանգներ, հա, բայց Հայաստան կարող է ուղարկել, քանի որ մեր պահանջները բարձր չեն, ավելի անորակ խաղալիք։ Այսինքն այստեղ հիմքում ընկած է, որ մենք լավ վերահսկենք, թե ինչպիսի խաղալիք է ներմուծվում եւ ուրեմն թույլ չտանք անորակ խաղալիքների մուտքը Հայաստան եւ վերահսկենք նաեւ դրանց վաճառքը։ Այդ դեպքում իհարկե նույն Չինաստանից կարելի է գնել որակյալ խաղալիքներ։ Համամիտ եմ լիովին։ Կարող ենք ասել, որ Հայաստանում երեխաների անվտանգության կարիքների ամբողջական գնահատում կատարված է եւ իսկապես գործում է ճկուն համակարգ, ստուգման, մոնիտորինգի, թե անելիքների ներողություն շատ են եւ կարող ենք նշել խոցելի կողմեր այս ամենի։ Անելիքները իհարկե դեռ շատ են, ճիշտ է, շատ բան արդեն արված է, բայց անելիքները դեռևս շատ են եւ մենք նախատեսում ենք 2020 թվականից անցնել լիովին էլեկտրոնային համակարգի մանկաբուժության մեջ, այսինքն անկետաները եւ խորհրդատվությունը եւ այդ ամեն ինչը լինել էլեկտրոնային համակարգի վրա հիմնված։ Այո, եւ չնայած գիտեք, մենք չկարողացանք նախատեսված ժամկետում անցնել, երևի, այսինքն այս տարվա ընթացքում չեմ կարող ասել կկարողանանք թե չէ, կապված կորոնավիրուսի համաճարակի հետ, բայց մենք նախատեսել էինք նաև, որ այս էլեկտրոնային համակարգին անցնելը նաև մեզ շատ հնարավորություններ է տալիս լավ բարելավել, ասենք երեխաների բուժհսկողության որակը, եւ այդ դեպքում իհարկե հնարավոր չէր լինի միջև ուրեմն բուժ աշխատողը այս խորհրդատվությունը չտրամադրեր, այո, մենք նաև ուղեցույցն էինք փոխելու բարելավելու, հա, միջև այս խորհրդատվությունը չտրամադրեր, նա չէր կարող հաջորդ քայլին անցնել, այսինքն ոնց որ թե ավելի ռեալ կդառնար այս խորհրդատվության տրամադրումը։ Ես իհարկե լավատես եմ եւ կարծում եմ, որ ճիշտ է գուցե մի քիչ հետաձգվեց հայտնի պատճառներով, բայց անպայման սա կլինի եւ շատ կարեւոր է, որ ծնողները նույնիսկ համավարակի պայմաններում անպայման խորհրդատվություն ստանան երեխայի անվտանգության հարցերի մասին, այսինքն ճիշտ է համավարակ է, ճիշտ է որոշ ծնողներ խուսափում են գուցե պոլիկլինիկա շատ այցելելուց, բայց ամեն դեպքում առողջ երեխայի բուժհսկողությունը շարունակում է մնալ շատ կարեւոր։ Այո, իհարկե։ Այսօր համավարակի օրերին անվտանգության հետ կապված կարծես թե նոր խնդիրներ են առաջանում, այդ լրակազմվում են, եթե կարող ենք ասել, քանի որ երեխաները իրենց սովորական միջավայրից դուրս են գտնվում, գումարվել են նաև այն, որ նրանք կարող են ենթարկվել պարենային, հոգեբանական, բժշկական եւ ֆիզիկական, այսպես անվտանգության սպառնալիքների, եթե այդպես ձևակերպենք, եւ երեխաների կողմից վարակվելու պրևենտիվ միջոցառումների շարքում կարող ենք նշել միջազգային կազմակերպությունների կողմից ձեռնարկվող քայլերը, ինչու՞ չէ նաեւ նրանց կողմից ընդունվելիք փաստաթղթերը, գրքերը, վիդեոները, այսպես բացատրող, հա, ինչ է համավարակ, ինչ քայլեր պետք է արվեն, սոցիալական հորովակները եւ այլն։ Նույն առողջապահության միջազգային կազմակերպությունը բժշկական անվտանգության ապահովման նպատակով ընդունվել է նույնպես բազմաթիվ ուղերձներ, ձեռնարկներ, որոնք ուղղված են երեխաների բժշկական անվտանգության պահպանմանը, նաեւ
ծնողների կողմից։ Խնդրում եմ մեր ռադիոլսող ծնողներին տեղեկացրեք, թե որոնք պետք է լինեն նրանց ծնողների պրևենտիվ քայլերը այս ուղղությամբ։ Ահա, ուրեմն նախ ասենք, որ իհարկե դուք ճիշտ նշեցիք, որ սովորական միջավայր չի եւ ինչպես արդեն ես նշել եմ, եթե միջավայրը սովորական չէ, ուրեմն վտանգները շատանում են։ Այսինքն, եթե բոլոր երեխաները եւ ծնողները տանում են, ծնողները հաճախ ստրեսի մեջ են, քանի որ աշխատանքն են գուցե կորցրել կամ բարենային խնդիրներ կան, այսինքն աղքատության մակարդակը իհարկե բարձրացել է, իսկ աղքատությունը միշտ նպաստում է վնասվածքների առաջացմանը, ծնողները կարող են ցավոք հիվանդանալ, ուժաշխատողները հաճախ ամիսներով տանը չեն լինում, դուք երևի տեղյակ եք, որ կորոնավիրուսով վարակված հիվանդների հետ աշխատող ուժաշխատողները կարող են, եթե ընտանիք ունեն, ամիսներով շարունակ նրանց չտեսնել, իհարկե այս բոլորը լրացուցիչ վնասվածքների ենթարկվելու լրացուցիչ ռիսկեր են։ Նաև այն, որ երեխաները օրինակ դպրոցի ժամանակ հիմա գուցե արդեն ամառային արձակուրդները լավ է որ վրա են հասնում, այս ժամանակ շատ լարված ուրեմն համակարգիչների առաջ եւ սա նույնպես խնդիրներ էր առաջացնում, ծնողների ստրեսը, ուրեմն ուզմունքը, երեխաների դուրս գալու արգելանքը նույնպես կարող են հոգեբանական խնդիրներ առաջացնել եւ ցավոք պետք է ասեմ, որ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւ շատ այլ կազմակերպություններ նշում են, որ այս համավարակի օրերին մեծացել է նաեւ բռնությունը կանանց եւ հատկապես աղջիկ երեխաների նկատմամբ։ Ցավոք պետք է ասեմ, որ այս գենդերային անհավասարությունը դեռևս Հայաստանում էլ է գործում եւ դա իհարկե պետք է ամեն ջանք գործնենք, որպեսզի դրանից դա կանխարգելենք, բայց նաեւ իհարկե պետք է այնպես անենք, որ երեխաներին ազատ պահեն կորոնավիրուսով վարակվելուց, այսինքն եթե ընտանիքում մենք միշտ ասում ենք, որ տարիքով մարդկանց պետք է ավելի պահպանենք, որպեսզի նրանք չվարակվեն, որտեղ նրանք ռիսկի խումբ են, ասեմ, որ երեխաներն էլ են ռիսկի խումբ էս առումով, որովհետև երեխաների մոտ էլ այլ օրինակ Կավասակի նման հիվանդություն կարող է առաջանալ, դա Կավասակի չէ, բայց էլի բավականին լուրջ խանգարում է, այսինքն երեխաները նույնպես վտանգի խմբում են, եւ երբ որ նրանց ծնողները այլ հարազատները հիվանդանում են, սա իհարկե լուրջ վտանգ է իրենց համար, անգամ եթե իրենք չեն հիվանդանում, բայց իրենք էլ են հիվանդանում եւ իրենք էլ կարող են շատ ծանր տանել կորոնավիրուսը, այդ պատճառով ընտանիքները շատ զգուշ պետք է լինեն եւ պետք է բարետատան բոլոր որոշումները կատարածեն, որպեսզի ուրեմն այս համավարակը վերջապես մենք կարողանանք հաղթահարել եւ ոչ իրենց երեխաներին, ոչ իրենց ծնողներին այդքան մարտահրավերների առաջ չդնենք, որովհետեւ նորից եմ ասում, նույնիսկ տատիկ, պապիկների, մայրիկների, հայրիկների հիվանդացությունը անկախ նրանից, որ նաեւ երեխայի հիվանդացության հաճախ պատճառ է դառնում եւ ես աշխատում եմ օրացան հիվանդանոցում, նույնիսկ մենք չենք ընդունում սովորաբար կորոնավիրուսով երեխաներին, բայց նույնիսկ հիմա այս համավարակի այս ծանր օրերին մենք էլ շատ հիվանդներ ունենք Մուրացյան համալսարանական հիվանդանոցում եւ կարող եմ ասեմ, որ բավականին լուրջ վտանգ է հեռու պահեք երեխաներին, դրա համար կրեք դիմակներ Այո, մենք կոչ ենք անում կրել դիմակներ, ախտահանել եւ սոցիալական հեռավորություն։ Այո, կանոնները ես ինքս հիմա հաղորդման ընթացքում կրում եմ դիմակ, թեև մենակ եմ գտնվում այսպես տաղավարում, ձեզ հետ Skype-ով ենք, այսպես հեռավար եղանակով ենք կապվել։ Դրա համար այո, տվեց դիմակ չկրել, բայց ես անընդհատ կրում եմ դիմակ, երբ որ տնից դուրս եմ գալիս եւ շատ ուշադիր եմ եւ բոլորին խորհուրդ եմ տալիս, որովհետեւ իրոք ես փողոցով անցնելիս հաճախ տեսնում եմ մարդիկ, որոնք դիմակները ուղակի դնչի տակ են դրել, դա իհարկե ոչ ինքնախապեյության փորձ է։ Ավելի շատ է խանգարում, այո, բայց չի օգնում ընդհանրապես։ Իհարկե։ Մենք հեռախոսազանգ ունենք Տիկին Հարությունյան։ Հնարավորություն ընձեռենք մեր ռադիոլսողին հարցը ուղղելու։ Բարև ձեզ, հարգելի ռադիոլսող։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրեմ ուղղեք ձեր հարցը։ Ուրեմն իմ հարցը այսպեսին է. 13 տարեկան աղջիկը, որը հյուր է գնացել իր բարեկամի տուն, կորոնավիրուսի վարակ է վերցրել եւ մի քանի օրվա ընթացքում ընտանիքի ղեկավարը ցավոք սրտի 56 տարեկան տղամարդ մահացել է։ Հիմա այդ երեխայի մոտ ախտանշաններ են եղել, ջերմություն է ունեցել, որոշ ժամանակ կորցրել է հոտի զգացողությունը, հիմա դրանք վերականգնվել են եւ 1-2 օրից կլրանա
կարանտինային ժամկետը, բայց նրան պետք է թեստավորել, որպեսզի նա վերադառնա իր ընտանիք, որտեղ նույնպես երեխաներ կան։ Խնդրում եմ ասեք, նա իրավունք ունի թեստավորվել պետության կողմից, թե ոչ։ Շնորհակալություն հարցադրման համար, շատ ցավալի դեպք է տեղի ունեցել։ Ցավոք այդ ձեր նույն ասածն է Տիկին Հարությունյան, որ ազգուշությունը կարող է տեսեք անգամ կորստի այսպես հանգեցնել։ Տեսեք, ուրեմն պետք է երեխաներին պահպանել, որպեսզի այս համավարակի օրերին նրանք իրոք չգնան չհանդիպեն իրենց ընկերների հետ։ Ես հաճախ խոսում եմ երիտասարդների հետ եւ մեր բարեկամներից մեկը երեք ինձ ասում էր, որ ես իմ վրա վստահ եմ։ Ես եթե վարակվեմ, ես թեթև կտանեմ, ասում եմ, բայց դու ունես հայր, որ շաքարային դիաբետ ունի։ Դու ունես եղբոր կին, որը հղի է, կամ ունես մայր, որը նույնպես եւ ոչ ոք, ոչ մի երիտասարդ չասի, որ ինքը պարտադիր այդպես հեշտ է տանելու, որպես չկան երաշխիքներ։ Ռադիո լսողներ ասում, ոչ մի երաշխիք չկա, ոչ մեկը վստահ չի կարող ասել, որ եթե ինքը վարակվի կորոնավիրուսով, ապա նրանից կապակինվի։ Իհարկե, ես չգիտեմ ժամկետները ինչպիսին են, բայց խորհուրդ է տրվում ապակինումից հետո եւս 14 օր հետո նորից տեստ հանձնել եւ երկրորդ տեստի, կրկնատեստի բացական լինելու դեպքում նոր միայն կարող ենք ասել, որ սա իհարկե արդեն տվյալ անհատը ունի կորոնավիրուսի վարակ եւ կարող է վերադառնալ ընտանիք։ Ես փորձ կտայի մեր ռադիոլսողին, որպեսզի կապվեր տեղամասային բժշկի հետ, որը այս պայմաններում ավելի տեղյակ է դեպքին եւ ավելի ճիշտ խորհուրդ կտա, թե որ օրը հատկապես պետք է անել տեստը եւ արդյոք դա կարող է արվել անվճար, թե ինչ որ գումար պետք է վճարեն։ Կարծում եմ, որ պիտի լինի անվճար, բայց վստահ չեմ կարող ասել, որովհետեւ ոչ պայմաններին եմ տեղյակ, ոչ էլ անընդհատ փոփոխվող այս համակարգին։ Ես աշխատում եմ հիվանդանոցում, բայց սա պոլիկլինիկ ծառայության լուծելու հարցն է ուրեմն արդեն։ Շատ բարի, հարգելի ռադիոլսող, խնդրում եմ կապնվեք, ինչպես նշվեց, տեղամասային պոլիկլինիկա եւ արդեն ձեր հարցադրման հստակ պատասխանը կունենաք, կարծես թե կողմնորոշվեցիք եւ զգույշ եղեք, առողջություն այդ աղջինակին եւ հարազատ շատ ցավալի դեպք է, այո, շատ եւ պարզապես փորձեք պահպանել կանոնները եւ նույնիսկ այս ջերմությունը, որը որ մեր ազգին բնորոշ է, հա, որը որ ցանկություն կա շփվելու ընկերների, հարազատների հետ, մի փոքր փորձենք զերծ մնալ եւ հետո նորից վերսկսենք մեր շփումները։ Տիկին Հարությունյան, ցավոք մեր ժամանակը մոտենում է ավարտին, անսահմանափակ չէ եթերաժամը եւ վերջին հարցս։ Համավարակը բոլորիս համար այսպես դարձել է ապրելաոճ, ցավոք իր սահմանափակումներով հանդերձ այն դժվարություններ է առաջացնում։ Եթե սովորական բժշկական ծառայությունների մասին է խոսքը, երբ որ երեխան պետք է այցելի, բնական է պետք է այցելի, եթե դրանք խիստ անհրաժեշտ են, եթե շատերը խոսում են, որ իրեն զանգահարում են եւ այս օրերին հրավիրում են պոլիկլինիկա այլ հերթական պատվաստումները ստանալու։ Ինչ խորհուրդ կտաք սպասել համավարակի այդ հնարավոր հաղթահարման ժամանակահատվածին տեսանելի կամ կանխատեսելի, թե կարող են հերթական պատվաստման այցելությունները կատարել իրենց ծնողների հետ միասին։ Ես կարծում եմ, որ պետությունը ամեն ջանք գործադրել է, որպեսզի պոլիկլինիկա այցելելը երեխաների եւ ծնողների համար դարձնի անվտանգ։ Օրինակ նախկինում, եթե որոշ պոլիկլինիկաներում նմուշառում էր կատարվում եւ հնարավոր էր, որ նույն դռնից ներս մտնեին եւ հիվանդները եւ առողջները, իհարկե դա հիմա բացառվում է, նմուշառումը, ինչպես լսեցիք, արդեն այս վերջի օրերին արդեն տանն է կատարվում եւ շրջիկ բրիգադներն են գնում եւ նմուշառումը կատարում են տանը, այսինքն համավարակի տարածումը նվազեցնելու շատ լուրջ քայլ է առողջապահության նախարարության կողմից եւ իհարկե առանձնացված մուտք չլինելու դեպքում պոլիկլինիկաները տարբեր ժամեր են սահմանում չափահաս մարդկանց եւ երեխաների այցերի համար, այսինքն տվյալ ժամին, երբ որ կանչում են պատվաստման, ժամը չպետք է խախտել եւ պետք է գնալ պատվաստվել, ինչու, որովհետեւ համավարակը հնարավոր է որ տարիներ տևի։ Մենք դա գիտենք։ Այո, ցավոք։ Եվ ուրեմն երեխան չի կարող տարիներ շարունակ չպատվաստվել, որովհետեւ կորոնավիրուսից շատ ավելի վտանգավոր հիվանդություններ կան, նույն կարմրուկը, նույն կապույտազը, ել չեմ ասում դիֆթերիայի կամ պոլիոմիելիտի եւ այլնի մասին, երեխաների համար, ավելի վտանգավոր են երեխաների համար, քան կորոնավիրուսը։
Այսինքն եթե մենք կորոնավիրուսի պատճառով երեխային պատվաստման չտանենք, երեխաները massայաբար կլինեն ուրեմն ընկալունակ այս շատ ծանր վարակների նկատմամբ եւ դա իհարկե շատ ավելի լուրջ առողջապահական խնդիր է, քան նույնիսկ կորոնավիրուսով վարակվելը, այսինքն ամեն ինչ արված է, որպեսզի անվտանգ լինի պոլիկլինիկա այցելելը, հատկապես պատվաստումների եւ երեխաների համար այս դեպքերում, եւ ուրեմն պետք է գնան հերթական պատվաստումները ստանան եւ չհետաձգեն այդ պատվաստումները, որովհետեւ մենք վստահ չենք, թե ինչքան կտևի այդ ժամանակը, երեխան պետք է միևնույնը պատվաստվի։ Շատ բարի, հարգելի ռադիոլսողներ, մենք այսօր խոսեցինք երեխաների բժշկական անվտանգության իրավունքի հետ կապված հարցերի մասին։ Մեր հյուրն էր Երևանի Պետական բժշկական համալսարանի թիվ 1 մակաբուժության ամբիոնի դասախոս վստահություն առողջապահական հասարակական կազմակերպության նախագահ Սուսաննա Հարությունյանը։ Շնորհակալություն հրընկալվելու եւ մանրազնին հարցերի պատասխանելու համար։ Տիկին Հարությունյան, Ձեզ էլ շնորհակալություն հրավիրելու համար։ Եվ հաճելի էր։ նմանապես, հարգելի ռադիոլսողներ, այս թեմային մենք դեռևս կանդրադառնանք, կարծում եմ անհրաժեշտություն կլինի դեռ որոշ ժամանակից անդրադառնալու այս հարցերին։ Շնորհակալություն ընկնդրելու համար, ձեզ հետ է Նարինե Սոլոմոնյանը, ցտեսություն։